միջացնեմ։ Հարցը հետևյալն է. Հնարավոր է արդյոք դիվանագիտական հարաբերությունների հաստատում Թուրքիայի հետ այս տարի, հաշվի առնելով հունվարին սկսված երկխոսությունը հարաբերությունների կարգավորման առնչությամբ, և ինչպես կմեկնաբանեք առաջին ռաունդի արդյունքները։ Գիտեք, առաջին ռաունդը ըստ էության, այսպես ասած, բացման փուլ է, որտեղ ընդամենը ծանոթություն է տեղի ունենում, քննարկում է տեղի ունենում տեխնիկական հարցերի շուրջ եւ իհարկե մթնոլորտ է ձևավորվում եւ այն որ ըստ էության կողմերը արձանագրեցին որ համաձայնվել են առանց նախապայմանների քննարկման դա արդեն շատ էականորեն լիցքաթափում է գործընթացի շուրջ ընդհանրապես լարվածությունը եւ նեգատիվ մթնոլորտը դա խոսակցություն է որ պետք է տեղի ունենա հիմա Օրինակ հարցը հետևյալն է թե հնարավոր է այս տարի դիվանագիտական հարաբերություններ հաստատվեն։ Ես չեմ կարող կանխատեսել հնարավոր է թե չէ այս տարի, որովհետև դա ինչպես ասաց ցավոք մեն մեզնից չի կախված, բայց ես եթե թույլ տաք ասեմ որ շատ տրամաբանական կլինի եթե օրինակ մենք հասնենք այդպիսի արդյունքի։ Եվ մասնավորապես դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ սահմանների բացման որովհետեւ տեսեք նաեւ շատ վերլուծություններ կան միջազգային հանրության եւ մամուլի ուշադրության կենտրոնում է process-ը եւ ես տեսնում եմ որ այդ միջազգային վերլուծություններում կարմիր գծի նման անցնում է որ եթե այս process-ը առանց կոնկրետ արդյունքի շատ երկար ձգվի Ինքը ուղղակի կդառնա սովորական մի բան, որի նկատմամբ եւ կողմերը հետաքրքրությունը կկորցնեն եւ միջազգային հանրությունը, որ այդ ֆրոստրացիա երևույթ տեղի կունենա։ Ես կարծում եմ հիմնական խնդիրը հետեւյալն է. արդյոք եւ Հայաստանը եւ Թուրքիան անկեղծորեն շահագրգռված են առանց նախապայմանների հարաբերությունները կարգավորել։ Ես մեր կողմից կարող եմ ասել, որ միանշանակ այո, Եվ եթե ես հույս ունեմ, որ այդպիսի հնարավորություն կա եւ եթե այդ հնարավորությունը կա, կօգտագործվի եւ ես կարող եմ հաստատել մեր կառավարության անկեղծություն այդ հարցում, ընդ որում ես կարծում եմ, որ մեր կառավարությունը այս հարցում ամենևին էլ օրիգինալ չի, որովհետեւ նախորդ բոլոր իշխանությունները Հայաստանի Հանրապետության այս դիրքորոշումն են ունեցել եւ անկեղծ այդ դիրքորոշումն են ունեցել։ Սամսխե ջավախքի մեդիայից